Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ և նաև նրանց, ովքեր դեռ ինձ բաժանորդագրված չեն։ Եթե հավանում եք ամենավերջում, խնդրում եմ բաժանորդագրվել և սեղմել զանգակոչակը, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը։ Այս ձմեռվա շնչին, ցուրտ եղանակին ձեզ եմ ուզում ներկայացնել ապուրի բաղադրատոմ սիսեռով, ինչպես տեսնում եք, սոխը և բուլղարական պղպեղը ես սոխառած եմ անում, ավելացնում եմ համեմունքներ, այստեղ դափնու տերևը և չորացված ռեհան, որից հետո ավելացնում եմ տավարի արգանակը նախապես եփված և սիսեռը ևս նախապես խաշել էի, թրջել էի և խաշել էի։ Այնուհետև մի քանի րոպե եփվելուց հետո ավելացնում եմ խորանարդաձև կտրատված կարտոֆիլը և տավարի փափկամիսը, սիրելիներս։ Եվս 20 րոպե եփում ենք, որպեսզի միսը շատ փափուկ լինի։ Բերանում հալչող միս եմ ստացել ես։ Ավելացնում եմ կանաչիներից թարմ համեմ և սամիթ, և վերջ, մեր ապուրը պատրաստ է։ Հուսով եմ այս բաղադրատոմսով օգնած կլինեմ ձեզ և մեկ օրվա այն հոգսը, թե ինչ եփել այսօր, դա ձեզ համար մոտիվացիա է և հուշում ինչ եփել այսօր։ Հավատացեք, բոլորը շատ գոհ կլինեն, շատ համեղ էր ստացվել։ Եթե ճաշում եք ձեզ բարեախորժակ, փորձեք և չեք փոշմանի, սիրելիներս։ Կհանդիպենք շատ շուտով։ Պակա-պակա։